Լուսաբացին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանի Սարալանջի պողոտայում, Անտառային փողոցի մոտակայքում։ Ազատության պողոտաթիվ 1 կոտորակ 21 շենքի դիմաց մոտ 15 մետր երկարությամբ և 8 մետր բարձրությամբ բետոնե հենապատը փլուզվել է։ Թափված հողազանգվածի հետ փակելով Սարալանջի պողոտայի երթևեկելի հատվածը։ Աշխատանքային խումբ է ստեղծված մասնագետների կողմից։ Հիմա բոլոր փաստաթղթերի ուսումնասիրությունն է կատարվում, տեղային զննում է կատարվում։ Միգուցե շինարարների վատ աշխատանքի կամ շինարարական նյութերի թերի օգտագործման հետևանք է սա։ Հիմա ամբողջ և փաստաթղթային մասն է նայվում, և ֆիզիկապես մասնագետները տեղում ամեն ինչ նայել են առավոտյան։ Կներկայացնեն եզրակացությունը, իսկ այդմ կարող ենք հասկանալ պատճառն ինչն էր փլուզման։ Սարալանջի ավտոմայրուղին շահագործման է հանձնվել 2008 թվականին։ Մայրաքաղաքի կենտրոնի տրանսպորտային երթևեկությունը բեռնաթափելու նպատակով հենապատի վերակառուցման պատվիրատուն եղել է Ագրոբիզնես և Գյուղի Զարգացման կենտրոն հիմնադրամը, իսկ աշխատանքները իրականացվել են Մևրիկար շինարարական կազմակերպության կողմից։ Երկու տարբեր նախագծեր կան, դրա համար հիմա փաստաթղթերը վարչական շրջանում ուսումնասիրում են, կանչվել են շինարարները, ովքեր կատարել են սա։ Փլուզման հետևանքով երթևեկությունը կատվածահար էր եղել, բարեբախտաբար տուժածներ չկան։ Իհարկե ամեն ինչ պետք է անենք, սրա վերականգնումն ապահովենք, դարձնենք անվտանգ ամենակարևորը և բերել տեսքի հարիր այս միջավայրին։ Հանգամանքների պարզելուց հետո անմիջապես պետք է այստեղ լուրջ կոնստրուկցիոն նախագծային լուծում տալ, որպեսզի փլուզման վտանգ այլևս չսպառնա այս կառույցին։ Երևանի քաղաքապետարանը պատվիրատուի Ագրոբիզնես և Գյուղի Զարգացման կենտրոն հիմնադրամի առջև է պահանջ դրել սեղմ ժամկետում ձեռնարկել համապատասխան քայլեր փլուզման հետևանքները վերացնելու և նոր հենապատ կառուցելու ուղղությամբ։